Հայ թուրքական ֆուտբոլային դիվանագիտություն կոչված խաղում գնդակը մեր հակառակորդի խաղադաշտում հայտնվեց հանդիպման երկրորդ խաղակեսում եւ այդտեղ էլ կանգառավ մինչ հիմա։ Ուղիղ 1 տարի առաջ ապրիլի 24-ին նախորեին հայ թուրքական արձանագրությունները արկախելու Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի որոշումը անորոշ ժամանակով թայմաուտ մցրեց այն հարաբերություններում, որոնք դեռ չսկսված դադարեցվեցին Հայաստանի կողմից Թուրքիայի պատճառով։ Того, что будет происходить. Люди и в Турции, и в Армении, и на Западе, и в России не перестали об армяно-турецком процессе разговаривать. Шахаркумнера, кам порцеля шантажи, ентаркель хайкакан когмин, горебе херанекар, кам горебе арцюнг ченкарок. Ես այդ ժամանակ անկեղծ ասած ավելի խորտ կտայի, որտեղ արկախել սառեցնել, այսինքն ցույց տալ, որ դեռ արձանագրությունը ինչ որ կենթանության նշուններ ուներ, այլ ընդհանրապես սպանել արձանագրությունները, որտեղ ունեցավ, բայց ամեն դեպքում ես չեմ կարծում, որ այսօր դա պետք է անել։ Այսօր էլ Թուրքիայում առանձնապես մեծ ցանկությամբ չեն լսված սկսված խաղն ավարտին հասցնելու հարցում։ Ոչ ոքի հաշիվը այս պահի դրությամբ մեկական միավոր է նշանակում կողմերից յուրաքանչյուրի համար։ Դեռևս որևէ նշաններ, որ այն կարող է վերսկսել այս կամ այն տարբերակով ձևերով, դեռևս չկա։ Я не думаю, что вероятности для этого на сегодняшний день очень велики. Но, конечно, я думаю сейчас, что они есть. Թուրքագետ Արտակ Շաքարյանն այն կարծիքին է, որ հարաբերությունների վերսկսումը հնարավոր է, բայց ոչ մոտ ապագայում։ Թուրքիայում այս տարի խորհրդարանի ընտրություններ են հաջորդ տարի նախագահի, Հայաստանում էլ դեպքերի նման հաջորդականություն սպասվում է մյուս տարվանից։ Շատ բան կախված է նաև Թուրքիա արևմուտք հարաբերություններից։ Դավիթ Նատուրցով Ցյուրիխի դա, но Դավիթ Նատուրցով Անկարա это совсем другое. И не получилось. Турки прекрасно понимают, что Турция больше нужна Америке, чем Америка Турции. 2010-ի ապրիլի 22-ի Հայաստանի Հանրապետության նախագահի հեռուստաուղերձը նախորդեց ԱՄՆ-ի նախագահ Բարակ Օբամայի հայոց ցեղասպանության հերթական տարելիցի կապակցությամբ հնչեցրած ուղերձին, որում իրերն իրենց անուններով չկոչվեցին։ Նվազեն հույսերը, որ այս անգամ կկոչվեն։ Նույնիսկ եթե արտասանից չեմ կարծում, որ դա որևէ մեծ դրական զարգացում տեղ ունենա, սա պարզապես բարոյական հաղթանակ կլինի ամերիկահայերի համար։ Признание геноцида и произнесение слова геноцид это же разные вещи. Американский президент один произносил слово геноцид, и что? Рейган это был. Օբաման շատ հետաքրքիր քայլ արեց անցած տարիներին, երբ որ նա օգտագործեց եղերն բառը։ Որտեվ եղերնը Հայսպուրքի համար անկալելի բառ է որպես հենց ցեղասպանության հոմանիշ։ Հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցին ընդառաջ ավելի են ակտիվանում դրա համաշխարհային ճանաչման ուղված հայության քայլերը։ Սակայն անգամ եթե Միացյալ Նահանգները ճանաչի հայոց ցեղասպանությունը, դրանից իրավական առումով ոչինչ էլ չի փոխվի, քանի որ Հայաստանը ընդդեմ Թուրքիայի առանց կոնկրետ քրեական գործի ՄԱԿ-ի միջազգային արդարադատության դատարան հայց ներկայացնել չի կարող։ Ցեղասպանության հանցագործության կանխման վերաբերյալ կոնվենցիան հնարավորություն է ընձեռնում մասնավորապես 9-րդ հոդվածը կոնվենցիայի մասնակցող կողմերին բոլոր վեճերով կապված կոնվենցիայի կիրառման հետ դիմել ՄԱԿ-ի միջազգային դատարան եւ տեսականորեն մենք կարող ենք օգտվել այդ հնարավորությամբ մասնավորապես նաեւ հաշվի առնելով այն որ Թուրքիան հանդիսանում է այդ կոնվենցիայի մասնակից եւ նշված 9-րդ հոդվածի վերաբերյալ որևէ վերապահում չի արել։ Մենք արդեն այսօր ունենք մի շարք անհատական հայցեր Թուրքիայի պետության դեմ, Թուրքիայի կենտրոնական բանկի դեմ, որոնց հաղթանակի դեպքում հնարավոր է արդեն քանակը դրանց բերի որակի։ Իսկ այս գործընթացը արդեն սկսվել է։ Գործընթացն ունի երկու հարթություն, ասում է միջազգային իրավունքի մասնագետ Վիգեն Քոչարյանը։ Քաղաքական եւ իրավական, եւ եթե քաղաքական հարթությունում հայկական Սփյուռքին եւ արգործ նախարարությանը հաջողվել է հասնել որոշակի ձեռքբերումների, ապա զուտ իրավական առումով անելիքներ դեռ շատ կան։ Մարդկության դեմ հանցագործությունները վաղեմության ժամկետ չունեն եւ հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցին դրա միջազգային ճանաչումը միայն սկիզբը կարող է դառնալ նոր գործընթացի։ Արոն Հայրապետյան, Հովհանես Քյուրքչյան, Էպիկենտրոն։